Ուծենք հետևյալ խնդիրը։ Առաջին բրիգադում 12 բանվոր են, երկրորդում 3 անգամ ավելի, քան առաջինում, իսկ երրորդում 22-ով պակաս, քան առաջին և երկրորդ բրիգադներում միասին վերցված։ Քանի բանվոր կար 3-րդ բրիգադում։ Առաջին հերթին խնդիրը համառոտագրենք։ Առաջին բրիգադում 12 բանվոր են, երկրորդ բրիգադում 3 անգամ ավել, քան առաջին բրիգադում, երրորդ բրիգադում հարցական 22-ով պակաս, քան առաջին և երկրորդ բրիգադներում միասին։ Քանի բանվոր կար 3-րդ բրիգադում։ 3-րդ բրիգադի բանվորների քանակը իմանալու համար առաջին հերթին պետք է հաշվենք նախ 2-րդ բրիգադում քանի բանվոր կային և հետո կատարենք հաջորդ գործողությունները։ Առաջին բրիգադում 12 բանվոր է, 2-րդ բրիգադում 3 անգամ ավել, 3 անգամ ավել նշանակում է բազմապատկել 3-ով։ 12 անգամ 3, 36, այսինքն 2-րդ բրիգադում կա 36 բանվոր, այստեղ նշենք 2-րդ բրիգադում։ Երկրորդ հարցով առաջին և երկրորդ բրիգադներում աշխատող բանվորների քանակը գտնենք։ Առաջինում աշխատում էին 12 բանվոր, երկրորդում գտանք 36 բանվոր։ 12-ին գումարած 36 հավասար է 48 բանվոր։ Առաջին և երկրորդ բրիգադներում միասին։ Երրորդ հարցով, քանի որ երրորդ բրիգադում աշխատում են 22-ով պակաս, քան առաջին և երկրորդ բրիգադներում միասին, ուրեմն 48-ից կհանենք 22, 22-ով պակաս, այսինքն կատարում ենք հանման գործողություն։ 48-ից հանած 22, 26, 26 բանվոր, երրորդ բրիգադում։ Պատասխան, 3-րդ բրիգադում կար 26 բանվոր։ Լուծենք հետևյալ խնդիրը։ Առաջին խողովակով ավազանը լցվում է 12 ժամում, իսկ երկրորդով 24 ժամում։ Երկու խողովակով միասին քանի ժամում կլցվի ավազանը։ Համառոտագրենք առաջին խողովակով 12 ժամում, երկրորդ խողովակով 24 ժամում, երկու խողովակներով միասին ավազանը կլցվի հարցական ժամում։
Քանի որ 12 ժամում լցվում է առաջին խողովակով ամբողջ ավազանը, ապա առաջին խողովակով 1 ժամում կլցվի ամբողջ ավազանի 1/12 մասը։ Ամբողջ ավազանը համարվում է 1 մաս։ Երկրորդ խողովակով 1 ժամում կլցվի ամբողջ ավազանի 1/24 մասը։ Այսինքն 1 ժամում 2 խողովակներով միասին կլցվի ավազանի 1/12 գումարած 1/24 մասը։ Հաշվենք, բերենք ընդհանուր հայտարարի, ընդհանուր հայտարարը 24-ն է, 24-ը բաժանած 12-ի 2 անգամ 1 2 գումարած 24-ը բաժանած 24-ի 1 1 անգամ 1 1 հավասար է 3/24։ 3-ը եւ 24-ը համարիչ հայտարարում կկրճատվեն 3-ով։ 3-ը բաժանած 3-ի 1, 24-ը բաժանած 3-ի 8 հավասար է 1/8։ Այսինքն 1 ժամում միասին 2 խողովակներով ավազանի 1/8 մասը կլցվի։ Քանի որ 1 ժամում լցվում է ավազանի 1/8 մասը, ապա x ժամում կլցվի ամբողջ մասը, 1 մասը կլցվի x ժամում։ Կատարենք խաչաձև բազմապատկում։ Կլինի 1/8 x հավասար է 1 անգամ 1։ 1/8 x-ը հավասար է 1-ի։ x-ը հավասար է 1-ը բաժանած 1/8-ի։ x-ը հավասար է 1 անգամ 8/1, որը հավասար է 8-ի։ x-ը հավասար է 8-ի։ 8 ժամ։ Այսինքն ավազանը 2 խողովակներով միասին կլցվի 8 ժամում։